Pare gamler, ay sein ore, so den stelzets, biditzen zank yev urach lang, ay sorvan mech. Yere girgun yefor mama iset kohosei, telefono verchin aden vor al angoin bidi ertai, yev inka eskesav ay samo savor yergu kisal kotsa sink miasin, kani vor shat kachalera gane, yev gise karasun vetserot samose, Աստված մեր աբավենն ու զորությունն է, նեղություններու մեջ խիստ օգնական կգտնվի, անոր համար պիտի չի վախնանք։ Եվ վերջնալ 5-րդ համարը, Աստված անոր մեջ է, անիգա պիտի չի սասանի, Աստված անոր պիտի օգնե արդվանց կանուխ։ Դերոջ խոստումը այսօր մեկը պետք ունի լսելու, ես պետք ունիմ լսելու, անգամ ևս կուզեմ ասել, որ Իմանուել, Իմանուել, Աստված մեզի հետ, ինքը մեզի հետ է այսօր, եւ ինքը մեզի պիտի օգնե, գսե արդվանց կանուխ պիտի չի սասանինք, որովհետեւ Աստված մեր մեջն է այսօր, եւ երջը սկսավ այս երգ երգել, որ շատ կսիրենք, անալ Թո զայն հոն, թո զայն հոն, արքուպեր դերոջ դար եւ թո զայն հոն, Երբ որ վստահիս անոր գպանա ջամփամնոր, արքուպեր դերոջ դար եւ թո զայն հոն, Փոլորս անչափերեր գգրենք, որ երբեմն ալ գդանինք դերոջը, եւ երբեմն ալ հոն գցեքենք, վերջը բայց կերթանքի հետ կանենք, քանի որ ժամանակը չենք ուզեր սպասել դերոջը կորջին, բայց երբ որ դերոջը ցիկենք, երբ որ իր ջրակիրները, քանի որ ինքը մեզի համար լավ ծրակիրներ ունի եւ մեր հայրը մեզի հոգ կդանի, անոր համար այսօր հոգդ դերոջը վրա ցկե, իր մեխնցրե, որ քեզի զորություն դա, եւ իր խոստումը, որ գսե, որ Աստված անոր մեջ է, անիգա պիտի չի սասանի, Աստված անոր պիտի օգնե արդվանց կանուխ, այո, ամեն։ Երբ որ 32-րդ գլխը հասած թվոց եւ հոստեղը գարտացի պատմությունը, որ քաթի որդիները, երկրորդ համարը գսե, Ռուբենի որդիները եւ Մովսեսի Եղիազար քանային եւ Մովսեսի Քովքացին եւ ասին իրենց, որ մենք կուզենք հոս կենալ, ուր որ Տեր հասեր էին, Տեր չէին անցած, իրենց խոստված Աստուծո խոստման երգիրը, որ Աստված իրենց խոսք տվեր էր, Չեր հոն կանանու երգիրը չեին հասած, եւ ասին մեզ հորդանանեն մի անցներ, գուզենք որ հոս կենանք, եւ երբ որ Մովսես ասի լսեց իրենց ասավ, ինչու համար Իսրայելի որդիներու սիրտը գթուլցնեք, եւ չեք ուզեր անցնիլ այն երգիրը, որ դերը անոնց տված է, ինչու համար ասի գնեք, քանի որ երբ որ մենք փամբը գնենք, մեր չորս կոմիները գամ գրնանք քաչալերել, գամալ գնանք իրենց սիրդերը թուլցներ, քանի որ հոսկսե, որ ձեր ըրածը, որ չեք ուզեր Աստծո լավ երգիրը, որ ձեզի համար բադրաստեր է, ձեզ հոն պիտի դանի, դուք կուզեք, որ հոս մնաք և չեք ուզեր անցնիլ հորդանան ու քեդեն, անիգա մյուս բոլոր ժողովրդին սիրդերը պիտի թուլցներ, և հոստեղը Մովսես կսե, որ ճիշտ այն ադեն, որ հասեր էինք մենք Կադեշ Բարնեա երգիրը, և հոնդեղեն եգան այդ լրտեսները, 12 հատ եդեգան, և 10 հատ ժողովրդին սիրդերը թուլցուցին, այդ բոլորը գսե մերան անաբադին մեջը, քանի որ Աստծո չի հավատացին, չուզեցին երթալ և անել այդ երգիրը, թուկալ հիմա ինչ որ գնեք, նույնը գլա, իրենց սիրդերը պիտի թուլցնեք, ադի մեզի գցեցնե, որ շատ կարևոր է, որ մենք զիրար քաչալերենք, իրար քաչալերենք, ամենասալ նեղությունները գանցնենք, ամենասալ դերոջը զորության պետք ունենք, մենք մարդիկ դերոջը խոսքին դանինք, մարդիկ դերոջը դանինք, ասենք, որ դերն է քո օգնականդ, ասենք, որ դերոջը կնա, վազ մի անցնիր դերոջ մեն, մի սեր, որ դերը չի պատասխաներ իմ ահոտներս, քանի որ Պողոս Արաքյալ ինքնալ գրեց, առաջին Թեսաղոնիկեցիս 5-րդ գլխուն 11-րդ համարին մեջ, անոր համար մեկս մեկ մխիթարեցեք, այս պարը մխիթարեցեք, ասել եք քաչալերեցեք, զիրար մխիթարեցեք, զիրար քաչալերեցեք, որպեսի
շնություն դանք իրարու, իրար մեծնենք, իրարու հետ կաչալերենք իրարու, եւ ինչպես գնեք ալ, Բողոս Արաքյալ ինքնալ գկաչալերը մեզի գսե, որ գնեք կոր արդեն, բայց ավելի երեք, քանի որ ինքնալ մեզ ուզեց կաչալերել, եւ այդպես պետք է ապրինք մենք, որբեսի Աստծո մեզի համար լավ բաները, որ ինքը մեծ ծրագիրներ ունի մեզի համար, գուզե որ խաղաղությունով քալենք, գուզե որ ուրախությունով քալենք, այո, ինքը Էմանուել, Աստված մեզի հետ, հիշեցնենք այսօր մեկս մեկ, չիմորնանք, որ Աստված մեզի հետ է, Աստված մեր աբավենն ու զորությունն է, նեղություններու մեջ խիստ օգնական կգտնվի, այսօր հիշե անիգա և գանչե իր անունը, բիդի օգնե քեզի, և ինքը գուզե, որ մենք մեր բոլոր հոգերը թոզայն հոն իր վրա ցկենք, որպեսզի ինքը մեզի համար հոգա, դերը օրհնեցես այսօր։